Haykuhi, սկսենք կարդալ այնտեղից, որտեղից սկսում է ինքը նկարագրել, էլի։ Այո, այո։ Երեխաներ, ուզում եմ այսօր ձեզ պատմել մեր խլուրդների զարմանալի առանձնահատկությունների մասին։ Խլուրդներս հայտնի ենք գետնուղիներ փորելու հատկությամբ, ունենք կլանաձև մարմին և բարակ թավշյա մորթի։ Մեր ականջները շատ փոքրիկ են, իսկ աչքերը թաքնված են մորթու տակ, ունենք երկար ու շարժուն քիթ, ուսերի ոսկորները լայն են ու ամուր։ Մեր մարմնի երկարությունը կարող է լինել մինչև 21 սանտիմետր, իսկ հաշը մոտ 5-ից 170 գրամ։ Պատկանում ենք միջատակերկ կատնասունների ընտանիքին և բնակվում ստորգետնյա աշխարհում։ Այն մասը կարող եք նորից պատկանում եք, թե պատկանում եք։ Պատկանում ենք միջատակերկ կատնասունների ընտանիքին և բնակվում ստորգետնյա աշխարհում։ Շատ լավ։